վերջապես հայկական պետականության այս պայմաններում Հայաստանի իշխանությունը ցանկանա ավելի մեծ դերակատարություն ունենալ հայոց հայրապետի ընտրության հարցում։ Կարծում եմ այդ իրավունքը շատ բնական է եւ շատ պիտի ուզեի, որպեսզի եկեղեցին ինքը միջոցներ գտներ, օրինակ, ազգային եկեղեցական ժողովի կազմավորման ընթացքում առանձնահատուկ մեծ դերակատարություն վերապահել Հայաստանի իշխանություններին կամ Հայաստանի քաղաքական, հասարակական վերնախավին։ Ես կարծում եմ, որ այդպիսի քննարկումները շատ օգտակար կլինեին, օրենսդրության հետ որևէ հակասություն չկա, կարծում եմ, որ Հայաստանի Սահմանադրության մեջ հայ եկեղեցուն վերապահված այդ առանձնաշնորհյալ կարգավիճակը ամբողջովին թույլ է տալիս, որպեսզի Հայաստանի իշխանությունները եւ քաղաքական վերնախավը առհասարակ գործուն ակտիվ դերակատարություն ունենա ոչ միայն վեհափառի ընտրության, այլև ընդհանրապես եկեղեցական կարգի եւ եկեղեցական կյանքի հետագա կարևոր որոշումներում։